Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ես իմ կենդանիների մոտ եմ, կերակրել եմ։ Ասեցի բարի լույսս ձեզ փոխանցեմ։ Արևն այնքան արագ ա բարձրանում, հասել է աստեղ։ Մտավ ամպերի տակ։ Այնքան հետաքրքիր ա էս պահերը։ Կենդանիներիս կերակրել եմ, հետո կողքից նայում, հիանում եմ։ Էս պահին ճուտիկներիս մոտ եմ։ Եկեք ձեզ էլ ցույց տամ։ Թող մայրիկը իրա ճուտիկներով նոր բնակարանում լավ են զգում։ Արդեն էս կերից եմ տվել, հավեսով ուտում են։ Ջուրը ներսում եմ թողել, որ շատ չտաքանա, ու էս շոգին մի քիչ սառը ջուր խմեն։ Մարգանցովկայի ջուր ա, մի ամիս անընդհատ դրանից եմ տալու։ Դա իմ փորձն է, մշտապես այդպես եմ արել, և ճուտիկներս լավ են եղել։ Ճիշտ ա, այստեղ ցեմենտբետոն ա տարածքը, բայց մի քիչ հողային մասեր եմ թողել, որ քուջուջի տեղ ունենան, էլի։ Մի մասը կերել կշտացել են, մի մասն էլ դեռ ուտում են։ Շատ լավ ա, մեծանում են։ Թեգիկները արդեն բումբուլիկներ ա երևում։ Հեսա մոտեցնեմ։ Կերամանի մեջ եմ տվել, բայց թող մայրիկը կտուցով հանում ա ներքև։ Հետո քուջուջի տեսքով ա մատուցում իրա ճուտիկներին։ Լավն են, առողջ են բոլորը, շատ ուրախ եմ։ Ես արդեն իմ կոֆեն դրել եմ եփվելու, դուք էլ ձեր կոֆեն դրեք, միացեք ինձ։ Վաղ առավոտյան ժամերն են, սիրելի հետևորդներ ջան, սա իմ առաջի կոֆեն ա։ Իմ կոֆեն եփվեց։ Արդեն անջատեմ։ Լցնեմ և վայելեմ։ Բոլորիս կոֆեն էս ժամի համար անուշ լինի։ Կոֆեիս վերջի կումը խմեմ։ Էս կողմ եմ նստել, էս կողմը հով ա, մեր սենյակը։ Ու էս ընթացքում որոշեցի մազերս ներկել։ Հիշում եք, որ Տաթևը իմ համար ներկ էր բերել երկու տուփ։ Մնում ա, քանի որ գնացի և անցած անգամ Վարսավիրանոցում մազերս ներկեցի, հենց էնտեղի ներկով ու իմ ներկերը մնացին։ Քանի որ գույնը սրտովս չէր, լավ չէր բռնել, ուզում եմ հիմա իմ ներկը բացել, իմ ներկերը բացել, ավելի ճիշտ, և ինչպես միշտ, որ ես ներկել եմ իմ մազերը, ներկեմ։ Շոգը բռնել ա արդեն։ Ես էլ մի քիչ էդ առիթը օգտագործեմ, ինձնով զբաղվեմ։ Էս կարմիր տուփով Գարնիերը ավելի թունդ ա և ավելի լավ արդյունք ա տալիս։ Մշտապես կանաչ տուփովն էի օգտագործում։ Եթե ինձ հանդիպում էր խանութներում, կարմիր տուփովն էի վերցնում ու հիմա էլ Տաթևս որ բերել էր, կարմիր տուփովն էր բերել։ Արդեն սրանք մի քիչ ավելի շատ են։ Էս իրա բալզամն ա, իրա ձեռնոցն ա, երկուսն էլ միանգամից բացելու և քսելու եմ։ Նույնիսկ մտածում եմ, որ պիտի որ հերիքի, քանի որ մազերս գնալով երկարում, խտանում ա։ Սենց կա, չէ, որ ամեն մարդ իրա մարմնի լեզուն լավ ա հասկանում։ Ես ավելի լավ եմ հասկանում ինքս ինձ։ Եվ ես եմ ներկելու այս անգամ։ Այսպես, սիրելի հետևորդներ ջան, հիմա այդ ներկյամանը բերեմ, այստեղ նստած էի, այդ մտքով էի։ Ամանն էլ բերեմ, արդեն ներկերը բացեմ, մազերս ներկեմ, ներկելուց հետո արդեն դեմքով ձեզ կմիանամ։ Ամանը բերեմ նոր բացեմ։ Սրանք էլ մի կողմ արդեն։ Բաժակս էլ հետս տանեմ։ Մազերս ներկել եմ, արդեն լվացել եմ, բայց արդեն ձեզ կմիանամ իմ բարեկամների տնից, սիրելի հետևորդներ ջան։ Զանգել են և ինձ հյուր են կանչել։ Մի հատ էս հրաշքին էլ ցույց տամ, որ բացվել է իմ բակում։ Էս ինչ յուրահատուկ է։ Մի խոսքով գնում եմ բարեկամներիս տուն խորոված ուտելու։ Կմիանամ իրենց տնից։ Մեքենայից նոր իջա և արդեն բարեկամներիս տանն եմ, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա ասեմ ինչ առիթ ենք նշելու, որ եկան ու ինձ մեքենայով բերեցին այս թաղամասին, ժամի թաղամաս ենք ասում մեր գյուղում, քանի որ մեր Սուրբ Սարգիս եկեղեցին այստեղ է գտնվում, ահա խնդրեմ, տեսեք ինչ շքեղ տեսքը։ Վերջին տասնամյակում է վերանորոգվել և գործում է մեր եկեղեցին։ Իսկ թե ինչու են ժամի թաղ ասում, քանի որ հնում, երբ որ ժամերգություն ա տեղի ունեցել, մեր գյուղի ժողովուրդը հենց այդպես էլ ասել ա. գնում ենք ժամը, ժամերգության, գնում ենք ժամի թաղը, ու հենց այս թաղամասը կոչվել ա ժամի թաղ։ Այս կողմից նույնպես շատ հրաշալի տեսարաններ ա բացվել և ասեմ, որ Վարդավառ է, սիրելի հետևորդներ ջան, եկել ենք Վարդավառ նշելու։ Շնորհավորում եմ բոլորիդ Վարդավառը, այս սուրբ տոնը, և բոլորիս լավ ու բարձր տրամադրություն եմ մաղթում։ Աստծո օրհնությունը լինի բոլորիս վրա, սիրելի հետևորդներ ջան, մյուս կողմից էլ երևում ա մեր Խեչի դոշը, Սուրբ Սարգիս մատուռը, հիանալի տեսարան, մի կողմից Սուրբ Սարգիս մատուռը, մյուս կողմից Սուրբ Սարգիս եկեղեցին, իր շքեղությամբ ու վեհությամբ։ Հիմա ներս մտնեմ, բարևեմ մերոնց և արդեն ասեմ, որ Տաթևս էլ է գալիս, ի ուրախություն ինձ և ձեզ ճանապարհին է, շուտով կհասնի և միասին ենք նշելու Վարդավառի տոնը։ Ջան, ուրախություն։ Ձեր Վարդև օրը շնորհավոր լինի։ Կոֆեն էլ է բաց, պատրաստ։ Կրակը վառում են, այստեղ մսերն են արդեն հանել, մի քիչ սառածը հետ թողնի։ Ընտիր մսեր, կարտոշկա էլ ենք խորովելու։ Քանի որ կրակ պտի լիներ, ես էլ այն մեծ ձուկն եմ բերել, հեսա սառածը հետ կգա, էդ էլ կխորովենք։ Իջնեմ, գնում եմ կրակի մոտ։ Արդեն բադրիջանն ենք խորովում, գնամ մի հատ էդ պահն էլ հավերժացնեմ, հավեսա չէ։ Ամռանը թարմը բանջարեղեններով խորոված անելը։ Այ սիրուն վարդերը, ոնց կարամ անտարբեր անցնեմ։ Առատ կոկոմած ա, լավ խնամված, ստեղ էլ արդեն փնջով ծաղկած։ Քոթուկները։ Մոտեցել եմ էս մի գեղեցկուհուն, երկու գույնով ա, ոխ, էս ինչ սիրուն ա։ Ստեղ խոշոր տեսակի ռամաշկաներն են, որ սենց առատորեն համ կոկոմներ ունի, համ էլ բացվել ա խոշոր-խոշոր։ Սիրունները։ Ա, վարունգ են աճեցնում ստեղ, ու այսքան մեծացել ա։ Ամառվա նստելու համար սիրուն տեղ։ Բադրիջաններն ա խորովում, հերթով պտտում, հանում են, կրակը ընտիր։ Մինչև որ ես ծաղիկներով հիացած պտտվում եմ, բադրիջանը խորովել ա արդեն։ Մենք չենք սիրում, որ տոպրակի մեջ ենք լցնում, մի տեսակ եփվում ա։ Ու սենց ենք սարքելու, սենց ենք մաքրելու, սիրելի հետևորդներ ջան։ Էն հին ձևերով էլի, որ միշտ անում ենք, վերջերս այդ տոպրակով մաքրելը մոդա անկավ։ Մենք նենց ենք սիրում։ Շատ լավն ա, նշպուրում ա։ Այս սենց սիրուն տեղ եմ։ Ամեն բան սիրուն սարքած։ Հավես ա, որ սենց մենակ նայենք ու մեզ լավ զգանք։ Եղանակը լավ ա։ Ամպեր կան հավաքված։ Շոգ ա, բայց քամին փրկություն ա։ Եկել եմ ստեղ մի քիչ նստեմ։ Լավն ա։ Ստեղ ծիտիկների բուն ունենք։ Գալիս են ծտերը ստեղ։ Հետաքրքիր ա։ Հավես ա շատ։ Էս տանեմ վերև արդեն։ Հա, մենակ զգուշ։ Հա, էս տանեմ։ Տարա, մնաց պամիդորները։ Ահա։ Եղավ։ Բազասնեմ վերև օգնեմ։ Բերեցի, բերեցի։ Այստեղ վերանորոգումներ են ընթանում, սիրելի հետևորդներ ջան։ Այս տարածքը ամռանը նստելու համար շատ լավն է, բայց վերանորոգման մեջ է այստեղ, սեղանը վերանորոգվում է։ Գնամ մի քիչ ճաճանակ ընկնեմ, մինչև։ Ճաճանակ, ճաճանակ։ Մի քիչ ճաճանակ խաղանք և մականանք։ Ջան, այստեղ չենք նստելու, մեր խորովածը վայելելու։ Վերևն ենք նստելու, ստեղ վերանորոգման մեջ ա շուրջ բոլոր, սիրելի հետևորդներ ջան։ Երբ որ վերանորոգեն ամեն բան, արդեն մեր սրտով կլինի։ Հասցնենք ստեղ էլ նստել, ամառը կարելի ասել նոր է սկսվում։ Շրջապատված ծաղիկներով, մաքուր օդ և այս հենց հարմարություն։ Ինչքան էլ մեր տարիքը գալիս ա, պահը գալիս ա, նաև որ ուզում ենք մեզ մանուկ զգալ, մանկանալ, հիշել այդ քաղցր օրերը։ Ինչքան էինք ճաճանակ խաղում, թոկեր էինք կապում մեծ ծառերից, մեծ ծառերի ճյուղերից, պարաններ էինք կապում ու ճաճանակ էինք սարքում։ Մազերս դեռ խոնավ ա։ Մի քիչ էլ թողնեմ չորանա, հետո կհավաքեմ։ Շոգը բռնում ա։ Բանջարեղենն արդեն խորովել ենք, վերջացրել, սպասում ենք կրակին, կրակը գա, արդեն որ միսը խորովենք, շեղջը լավ լինի։ Ձեզ էլ այսենց հավեսի բերեցի։ Շունը իր տեղը հիմա ցատալի։ Հեսա գնամ տենամ, շունիկին էլ բարևեմ։ Օպա, գնացի։ Ջեկի ջան, այ Ջեկի, ճանաչեցի՞ր ինձ։ Հա, պոչկդ ես պտտում, ճանաչեցիր ինձ։ Գանձ։ Բայց շատ չեմ մոտենում, սիրելի հետևորդներ ջան։ Էս էլ մեր Ջեկին, իմ բարեկամների մեծ հսկա շունը։ Ուրախացա՞ր, որ եկել եմ։ Քիչ էլ սև թութ քաղեմ ուտեմ, ծառի վրից քաղած է, համով ա ալնում։ Անտի։ Հիսա։ Գողություն օրը ցերեկով։ Էս ինչ լավն ա։ Հավիկներ, վախեցիք մեզանից։ Գող ա եկել։ Բայց բարի գող ա։ Օպա։ Թութ էլ կերա։ Ա, ստեղ էլ կա։ Հավիկներ, վախացրի ձեզ։ Անծանոթ եք։ Գնաց։ Էս ինչ սիրուն չալտիկ աքլորներ են, է։ են, մեկը ոսկեգույն ա։ Ոսկե աքաղաղն ա։ Այ երկու հատ են։ Ոսկե աքաղաղները, ծուկրուղու։ Ջայլամ եկել ունեն իրան։ Դե լավ։ Մի վախեք։ Ոսկե աքլորիկ։ Այս ինչքան սիրուն ա ոսկե աքլորիկը։ Երկու հատ են, հեսա։ Երկու ոսկե աքլորիկ։ Բռնեցինք երկուսին միտեղ։ Ընտիրություն։ Տնական խոզի միս։ Գտնել ենք, արդեն շշին անցկացրել։ Կարտոշկեն էլ ես տանեմ։ Սալով սիրուն սարքած է։ Այ, չգցա մենակ ճամփին։ Էս են ամենալավ վախտն ա եկել։ Ջան, էս ինչ անուշահոտ ա։ Ընտիրություն։ Ձուկն էլ ա լավ խորովում։ Ոնց որ հատուկ պահած լինեի, է։ Ծուխն էլ հոտը իրա հետ տանում ա։ Ջան, վերևից նայելն էլ մի ուրիշ հետաքրքրություն ա։ Մարման շեղջի վրա կարմրում ա մեր խորովածը, բայց չենք թողնում, իջնում ենք ներքև։ Գնացինք։ Լավ էլ հասցրել ենք, հե։ Այ ծուխտեինը գնա։ Լավ կարմրում ա։ Մարման խորովածը ավելի համով ա լինում, չէ՞։ Ջանա։ Էս ինչ համով բան ա։ Խորովածի երգը երգենք։ Հերթով հանում ենք։ Ալո, վերջը։ Ամանում շարել են վրա։ Էլի կասախ թափվեց, մի վայրկյան գալաս։ Սեղան տանելու ժամանակն ա եկել։ Բոլորիս բարեախորժ լինի, սիրելի հետևորդներ ջան։ Եթե դուք էլ այս ամռան շոգին միտեղ հավաքվել եք բարեկամներով և համով բաներ եք ճաշակում, ես տարա։ Կարմիր գինին լցրել ենք, անուշ ենք արել, լավ կենացներ ենք ասել, Տաթևս արդեն եկել ա։ Ընդհանուր ձայնն անջատել եմ, սիրելի հետևորդներ ջան, և դուրս եմ եկել, դրսից եմ ձեզ միացել։ Արդեն անուշ ենք անում և ևս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս Վարդավառը, այս սուրբ տոնը։